Ընթացքի մեջ են եւ չեմ կարող ասել այս պահին, ընթացքի մեջ են դեռ, հենց որ ավարտվի ես ձեզ անպայման կտեղեկացնեմ։ Այս պարագայում էլ ապրելի կարի չկա։ Այո, դեռ այս պահին նման կարիք չկա, բայց եթե ունենանք դեպքեր, որ կրկնակի անգամ փորձակցնելու արդյունքում չունենանք պատասխան, միանշանակ կգնում ենք նաև օտարերկրյա մեր գործընկերների օգնությանը։ Իսկ ասեք, այս պահին հիաբոր զինվորների թիվը քանիսն է դեռ շարունակվում։ Ինչպես մի քանի անգամ ասել եմ, տեսեք, վիրավորում ստացած զինվորների մի փոքր հատվածը ունի շարունակական բժշկական օգնության կարիք, դա վերաբերվում է թե կրկնակի փոքր վիրահատական միջոցառումներին, թե վերականգնողական բժշկական օգնությանը, որոնք նրանք ստանում են։ Քիչ չեմ կարող ասել, որտեղ դրանք տարբեր բժշկական կենտրոններում ընթացիկ անցնում են իրենց օգնությունը ստանում են։ Ինքնավարության դուք նախորդ անգամ նշեցիք, որ որոշտի էր, որոնք արդեն փորձակնությունը ավարտված է, ունեն խոշտանգման հետքեր։ Քանի դիի մասին է խոսքը, այսինքն քանի դիի է խոշտանգված։ Այս սեպտեմբերի 13-ի զոհերի մասին էր խոսքը։ Տեսեք, բոլոր այս ուրեմն դեպքերի հետ կապված կազմվում են մանրամասն մահվան եզրակացություններ, որտեղ այդ բոլոր մանրամասները ներգրավվում են եւ մանցնում են արդեն իրավական մարմիններին, հետագա գործընթացներում դրանք ուրեմն օգտագործելու։ Ես նման թվեր եւ այլ մանրամասներ չեմ կարող հրապարակել։ Մոտավորապես կեսն է զոհերի կեսը։ Ես կխնդրեմ այդ բոլոր հարցերը ուղեք համապատասխան մարմիններին, ով ում լիազորությունների շրջանակներում է։ Ինչպես նշեցի, այո, սեզոնային այնության պայմանավորված մենք ունենք բոլոր, այսպես վիրուսային թե գրիպի, թե այլ վիրուսների ակտիվացում դիտարկում ենք ամենօրյա իրավիճակը դիտարկում ենք, դեռ չունենք այսպես բռնկման կամ մտահոգիչ նշաններ։ Իհարկե պետք է հնարավորինս զգուշորեն մոտենալ, եւ եթե երեխաներն էլ ունեն առողջական այսպես բողոքներ, պետք է հնարավորինս սուսափել շփումներից եւ անել ամեն ինչ, որպեսզի վարակները չտարածվեն։